Սիրելի իմ ժողովուրդ, շատ է զանգերը եղել եւ ես ինչ եմ արել, որ այսպիսի դեղց եմ ստացել, դեղցի չիր։ Վերցնում ենք նարինջ տեսակի դեղցը, 2 տապակ եւ սկսում ենք մաքրել կեղևից։ Կեղևը հանված է, այնուհետեւ անպայման եղման ջրի մեջ վերցնում ենք կաստրուլկա, կաստրուլկայի մեջ ջուրը լցնում ենք, մոտավորապես եթե կախված թե դուք ինչքան եք անում, եւ այս արդեն կտրտած 2 կեսարված կորիզը հանված եւ կեղևը մաքրված ջրերը լցնում ենք եռացող գազօջախը չենք անջատում այդ եռացող ջրի մեջ, ընդ որում այդ եռացող ջրի մեջ պետք է լցնենք, կարելի է ասել, եթե 3 լիտր է կամ 4 լիտր, ընդամենը 3 ճաշի գթալ շաքարավազ։ Այս 3 ճաշի գթալը 4 լիտրի համար չափից ավելի քիչ է։ Եվ որպեսզի երբ մենք մցնենք, հանենք, ինքը չկորցնի իր քաղցրությունը, բնական քաղցրությունը պահպանվի, որովհետև եթե անհամ ջուր լինի, ապա դեղցից կտանի քաղցրությունը։ Ուրեմն, այնուհետև ընդամենը 3 րոպե չի տևում, 2 րոպե անգամ վերցնում եւ փռում ենք արևի տակ։ Արևի տակ պետք է լինի մոտավորապես 3 օր, 4 օր։ 4 օրից հետո այն արդեն պատրաստ է եւ մենք ընդամենը մի քանի անգամ պետք է շուռ տանք, կարելի ասել, առավոտյան, երեկոյան, կեսօրին եւ այն ունենում ենք այսպիսի դեղց։ Սիրելիներս, դեղցը պետք է լինի անպայման նարինջ տեսակի, որովհետև եթե նարինջ տեսակը չլինի, ապա մենք չենք ունենա այն, ինչ որ հիմա մենք ունենք։ Այնպես որ սիրելիներս, օգտագործեք ձեր պատրաստած ջիրը, այն հրաշալի է, ընդամենը 200 դրամով գնում ես եւ քո ձեռքով պատրաստված 3 կիլոից կանգնում է 1 կիլո։ Սա օգտագործում ենք շատ առողջարար թեյի հետ, սուրճի հետ, իսկ եթե ուզում եք ձեր աղեստամոքսը նաև ավելի լավ աշխատի եւ ոչ մի խնդիր չունենա 40 անց տարիքից հետո, ապա անպայման խմում եք, անպայման սիրելիներս, 1 թեյի գթալ ամեն առավոտյան սոված վիճակով, քունջոթի կամ կտավատի յուղ։ Սիրելի իմ ժողովուրդ, սա խմելուց հետո, կես ժամ հետո խմեք անպայման 300 գրամ, գիշերը վերցրած առավոտը այդ տնային ջերմաստիճանի ջուրը, կտեսնեք, ձեր աղեստամոքսային տրակտը խնդիր չի ունենա, նյութափոխանակությունը նորմալ կլինի, խոլեստերինը չի բարձրանա, լյարդի ֆունկցիան կկարգավորի մեր հրաշալի ձեթը եւ ջուրը, եւ ամենակարևորը սրտի խնդիր չեք ունենա, ճնշումը չի բարձրանա, արյան անոթները նորմալ կլինի եւ շաքարը չի բարձրանա ձեր օրգանիզմում։ Սիրում եմ ձեզ։